այս տարի մենք ուրեմն համալրում ենք արկա ծառատեսակներով, ինչպես նաև ավելացրել ենք մի քանի ծառատեսակներ, որոնք ծաղկող են, որպիսի հնարավորություն լինի մեր այգիներում տրամադրություն ստեղծել, տրամադրություն փոխել եւ ավելի հաճախ շպտացող ու ծաղկող ծառեր դիմավորել մեր քաղաքացիներին եւ քաղաքի հյուրերին։ Մենք հավաքում ենք փայտերը։ Ես ուզում եմ ծաղիկ աճացնեմ։ Ծաղիկ։ Դու եկել ես, որ հատուկ ծաղիկներ տնկես, որ ծաղիկներ աճեն։ Քո գործիքներն էլ ես հա վերել ոնց որ։ Հələ ցույց կտաս, տենանք ես ինչ ես վերել։ Էդ ինչ անում։ Բախը։ Էդ բահով արդեն բա որտեղ ես տնկելու, ինչ ես անում։ Խորում։ Հա՞։ Խորում եմ։ Եթե ունենանք կանաչապատ Երևան, մեր երեխաները ավելի թթվածնով ապահոված կլինեն, բազմաթիվ խաղահրապարակներ կլինեն, այգիներ, որը նորմալ բոլոր քաղաքներին բնորոշա նորմալ։ Ընտանիքով եք եկել։ Այո, ընտանիքով, ընկերներով, իրանց ընտանիքներով։ Հիմա պապային օգնում ես թե խանգարում ես։ Չեմ խանգարում։ Ասա օգնում եմ։ Օգնում եմ։ Օգնում ես։ Օգնում ես թե խանգարում ես։ Օգնում եմ միանշանակ։ Այն որ ինքը արդեն մասնակցում է, դա օգնությունն է։ Դու ոնց որ հետևում ես, որ աշխատանքը լավ ու ճիշտ անեն, հա՞։ Հա, որ ճիշտ անեն, համ էլ լավ անեն, իհարկե։ Ու ստացվում է։ Դե սովորում են։ Ստաց երկրորդ անգամ լավ կլինի, էլի։ Ուղղակի մարդիկ ծառ չեն տեսա, հիմա ծառ են դնում, շատ բարդ բան է, բայց դե պետք է սովորեն։ Մեր անտառն է, այս անտառը Երևանի միակ թոքերն է, որ թթվածին է տալի Երևան քաղաքին։ Դի լավ նայեն։